Կարծում եմ Հայաստանում չկա մարդ, որի համար գաղտնիք էր կամ, չգիտեմ, անակնկալ էր այս ամենը։ Այսպես պիտի լինի եւ ներողություն, ու եթե մենք շարունակենք այս ամենը թույլ տալ, սա շարունակվելու է։ Ինչպես պետք է կանգ առնել, ինչպես պետք է պայքարել։ Կարծում եմ այս պահին դուրս գալով ու մեր անհամաձայնությունը ցույց տալով այս պրոցեսին, որը անհավանական է ու ուղղակի սա քաղաքական էլ չի։ Սա արդեն ազգային հիմքերի կոնկրետ քանդում է։ Ես այնքան հուզված եմ, չեմ կարողանում բառեր գտնել, որ նկարագրեմ այս ամենը ու յուրաքանչյուր մեկը, որը հենց հիմա տանը նստած մեզ դիտում է, ենթադրում եմ իր համար էլ սա գաղտնիք չի։ Շատ հասարակական մշակութային գործիչներ, արվեստագետներ, որոնք մեր ազգի հենքն են կազմել, այսօր մի տեսակ պասիվ կեցվածք են ընդունում եւ չեն խառնվում, ասում են մենք պոլիտիկա չզբաղվել եւ լռում են։ Հիմա դուք այստեղ եք, ձեր կոչը, հա, ձեր գործընկերներին որն է եւ ինչ են ձեր կարծիքով լռում։ Օրինակ դուք անձնական զրույցներ ունենում եք, ոնց է լինի, շփվում եք, ի՞նչն է պատճառը, ինչ պիտի լինի, որ ոտքի կանգնեն։ Անձամբ ուղիղ հարցեր չեմ ուղղել, պատճառների մասին չեմ հետաքրքրվել, բայց կարծում եմ իրենց համար էլ անակնկալ չի եւ ինչ որ պահից հուսամ, ես դեռ հույս ունեմ, որ իրենք էլ մեր կողքին կանգնելու են, որովհետեւ սա իրոք այդ պոլիտիկայով զբաղվելը չի։ Այսօր կոնկրետ մեր հավատին են խփում ու եթե մենք այսօր պիտի լռենք, այսօր պիտի վախենանք տնից դուրս գալ, այստեղ ինձ թվում է վախի գործոնն էլ չի։ Մարդիկ այն աստիճան հիասթափված են նախորդ քաղաքական պրոցեսներից, որ ենթադրում են, որ մտածում են, որ սա հերթական այսպես բան է։ Բայց նախորդի ժամանակ էլ առանձնապես ոչ բոլորը լինեին, որ Գիտեմ, այո, համաձայն եմ։ Չգիտեմ, ես բացատրությունը չունեմ, հուսամ ինչ որ մի օր իրենք կփորձեն պատասխանել այդ հարցերին, որովհետև կարծում եմ հանրությունն էլ, լրագրողական համայնքը ևս բոլորին հետաքրքիր է ինչու։ Դուք որպես հայ մարդ ինչ զգացիք, երբ այդ տեսարանը տեսաք, թե ոնց են ԱԱԾ-ականները, հատուկ ջոկատայինները գրոհում Վեհարանը Միքայել Սրբազանի հետևից գնում։ Անբացատրելի զգացողություն է, ես իմ տեսակով շատ հուզական եմ, անմիջապես հուզվում եմ, բայց այստեղ հուզվելը չի կարևոր, այլ ինչ որ մի բան անելը։ Արագ հագել եմ շորերս ու տնից դուրս եմ եկել, այդ կարողացա անել, մինչև հասա այն պահն էր, երբ արդեն Միքայել Սրբազանը դուրս էր գալիս Վեհարանից, արդեն որոշել էր, որ ոտքով պիտի քայլի ու իր բարկությունը, վիրավորանքը տեսնելով իր դեմքին, ես չգիտեմ, կարկամած կանգնել էի ու տեսարանը սարսափելի էր։ Ինձ թվաց, ես ինչ-որ նկարահանման տաղավարում եմ, տեսարան ենք նկարում, ինչ որ, չգիտեմ, շատ-շատ հեռու անցյալում կատարված ինչ որ մի բան, որ եղել է, այսօր չի ու այս պահին չի, չգիտեմ։ Ենթադրում եմ իմ գիտակցությունը փորձում էր կայուն մնալու համար ինձ բլոկ էր անում, որ ես չհասկանայի այդ պահին ինչ է կատարվում։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքում սա երկրորդ դեպքն է, որ դատում են Սրբազանին։ Սրա մասին ինչ կասեք։ Շարունակական բնույթ, հա, այսպես ասած, կրելու, թե այսպիսով կավարտվի, կհասնի վեհափառին, թե ոչ։ Ցավոք սրտի ես մեր երկրի իշխանավորների հետ մտերմիկ շփում չունեմ ու հստակ չգիտեմ իրենց պլանը որն է, բայց մոտ ապագայում արդեն ինքը այնքան բաներ է արել, ինձ թվում է դժվար չի գուշակել ինչ է լինելու հետո։ Վստահ եմ, որ դա վերաբերելու է Արշակ Սրբազանին, հետո կարող է վերաբերել նաև կաթողիկոսին, որի համար ցավում եմ։ Գիտեք, ասում են, չգիտեմ, իրանական խոսք է թե չէ, ասում է Աստծո փայտը ձայն չունի։ Այդ փայտին արժանանալու եք ու այն ինչ որ այսօր անում եք, աշխարհի ամենասարսափելի քայլն էր, որ մեր ժողովրդի հանդեպ կարելի էր անել։ Այսքանն է երևի։ Փաշինյանի հայտարարությունները վարկաբեկող հոգևորականներին ինչ միտում ունեն, ինչու է այդպես վարվում առհասարակ, հասկանալի է։ Է, որ ինքը կոմպետենտ չի ու ինքը չի հասկանում ինքը ինչ պաշտոն է զբաղեցնում, կամ անում է մի բան, ինչպես Ռուբեն Մելիքյան ասաց, ուղղակի ժողովրդին հոգեխանգարմունքի մեջ գցելու համար, որ այո, դուք տեր չունեք, ինչ անում եմ, լավ եմ անում, շատ ցածր էժան պահվածք է, որը չգիտեմ, իրեն հատուկ է, սազում է իրեն, բայց մեզ չի սազում, որ թողնենք այս ամենը։ մեզ չի սազում։ Չի համոզել իր ապացույցները, քննչականի բացարձակ, ոչ, ոչ, առգրաված պոլիտպայտեր, մեխեր, ոչ մի կերպ, ոչ մի կերպ։ Այս մանիպուլյացիոն, չգիտեմ, գործողություններ են, որը իրեն հատուկ է, իրենց հատուկ է, իրենք այլ անելիք չունեն, իրենք այլ անելիք չունեն, ենթադրում եմ երերում է այդ աթոռը ու